Նախորդ անգամ դատարանը որոշում կայացրեց կալանավորումը երկարացնելու պարոն Մալյանին անհասկանալի ինչ-որ հիմնավորումներով, ինչպես որ նշում են փաստաբանները, որևէ հիմք չկա, նրանք կալանավորել են։ Ձեր կարծիքը, հա, քաղաքական եք համարում սա բռնաճնշում է։ Անշուշտ, որովհետև Մալյանի նկատմամբ բռնաճնշումների սա առաջին դեպքը չի։ Նախ նրա նկատմամբ ֆիզիկական բռնություն են գործադրել մի խումբ խուլիգաններ, որոնք ոչ թե պատասխանատվության են ենթարկվել իրենց արարքի համար, այլ հիմա բարձր պետական պաշտոններ են զբաղեցնում, այսինքն խրախուսվել են։ Սա երբ որ խուլիգանական ներգործություն ա եղել։ Այո, իսկ երբ որ իրավապահների ներգործություն ա եղել Նարեկ Մալյանի նկատմամբ, դա դատարանի որոշմամբ համարվել է ապօրինը, այսինքն դատարանը արդարացրել է Նարեկ Մալյանին այն գործով, որով ինքը երկար ժամանակ էլ եղել է անազատության մեջ։ Ու հենց դատարան իրան արդարացնող որոշումը կայացնում, մի քանի օր հետո տեսակետ արտահայտելու համար, որի հետևանքի մասին որևէ իրավական հետևանք գոյություն չունի, մարդուն ձերբակալում են եւ կալանավորում։ Կալանավորում են հերիք չի, նախաքննությունն էլ ավարտվում է, ամեղ մարդուն բերում է դատարանն է միանգամից 3 ամսով կալանքի ժամը։ Այսինքն սա նշանակում է, որ այստեղ իրավական ոչ մի բաղադրիչ գործողություն չունի եւ սա իհարկե միակ դեպքը չի, որ բռնության գործադրման կոչով մարդկանց պատասխանատվության են ընդ որում ընդդիմադիր գործիչների։ Երբ որ ընդդիմադիր գործիչների հանդեպ է բռնություն գործադրվում, նրան ոչ մի պատասխանատվություն չկա։ Օրինակ, ես երևի իմ օրինակները արդեն այնքան շատ է, որ բոլոր իրավիճակները հիմա կարելի է բերել։ Երբ որ մարդ իրավունքների պաշտպանի տեխնացու է ես, ազգային ժողովում պարզվեց պատգամավորները մի խումբ խուլիգաններ իմ նկատմամբ հարցակում գործեցին, թույլ չէին տալի, որ ես խոսեի եւ այլն, ու նաեւ բռնության կողոչեր հնչեց։ Այդ կողոչերը հնչեցնողներից մեկը Արթուր Հովանեսյանն էր, որը ոչ միայն ինձ անձնապես կոնկրետ բռնության կողոչեր հնչեց, ասած լեզուդ եւ ակաժները կգտնեն, այլ նաեւ դիմեց կամերաներին, տեսախցիկներին եւ ասում է, այսուհետ որևէ մեկը, եթե մեր հեղափոխությունը անվանի ադրբեջանա-թուրքական, մենք նրանց ականջները եւ լեզուները մենք, այսինքն ազգային ժողովի կանոնակարգով խմբակցության ղեկավարն ու քարտուղարը խմբակցության անունից հայտարարություն անելու իրավունք ունեն։ Այսինքն ինքը ամբողջ խմբակցության անունից ասում է, որ մենք պատրաստ ենք ցանկացած իրավիճակում մարդ ու լեզու ականջ կդեմ։ Եվ ես եմ դիմել դատախազություն։ Եվ Թակուի Թոմասյանն է դիմել որպես նիստը նախագահող հանրաժողովի նախագահ։ Եվ Դանիել Յոնիսյանը նույնիսկ ինքն էլ է դիմել դատախազություն։ Քրեական վարույթ չեն հարուցել, մինչև այս վերջից վճռաբեկն է մերժեց այդ մեր դիմումը վարույթ։ Հիմա պիտի մի հետ դիմենք ստիված այդ հարցը։ Բայց նույն օրվա հետ կաված, նույն Արթուր Հովանեսյանը հաջորդ օրը Facebook-ում գրառում անում, որ ազգային ժողովի Բաքուում Էդգար Ղազյանն էլ է մասնակցել մի հանրահավաքի, որտեղ բռնության կոչեր են հնչել, ու իր տված հաղորդումով այդ հանցագործի, որ իրան պիտի պատասխանատվության, իր տված հաղորդումով քրեական վարույթ են սկսել Հրանտ Բագրատյանի, մեկը Վոլոդյա Հովանեսյանի նկատմամբ։ Ասենք ու տալեն նախկին վարչապետին էլ ուզում են խափանմամիջոց կիրառել եւ սա ի՞նչ է նշանակում, որ այս ամբողջ պրոցեսի մեջ իրավական բաղադրիչ գոյություն չունի։ Ընդդիմադիր գործիչ ես, ուրեմն առանց ոչ մի բան անելու համար քեզ կարող է տանեն բանտ նստասեն, ու լիքն են հիմա բանտեր այդպիսի գործիչներով, եթե դու պրոիշխանական գործիչ ես, ցանկացած հանցագործություն կարաս ան։ Օրինակ հիմա ասեք, էլ իմ օրինակով ստացվում է, որ եթե Նարեկ Մալյանը ոչ թե բռնության կոչ աներ, այլ մի հոգու էլ վերցներ, խումբ ձևավորեին, մի 20 օր առաջ մի հատ օպել առնեին, այդ օպելի վարորդի հետ միասին, այդ այն մի հատ իշխանական գործ չի, ասենք ցանկացած որն է մտներովը տանցնում, սաղեսը դեպ առաջին հերթին պարզապես մի հոգի անցնում, տային գլուխը ջարդեին, ասենք քցեին գետին, ձեռով ոտով խփեին դրա գլխին, գլխի ճղվեր տանեին, հիվանդանոց գլուխը կարդնեին եւ այլն, դիմեին փախուստի, քնությունից խուսափի, նրանց չէին ձերբակալի, ասենք Նարեկ Մալյանը այդ վաղ չէր ձերբակալվի, որովհետեւ իմ նկատմամբ այդպես բռնությունն է գործադրվել, ու այդ բռնություն գործադրած մարդիկ չեն ձերբակալի, փաստորեն ըստ իրավապահների, նրանք ինչ են հուշում, արա ասում է գործ արեք, արա կոչանելով չի է, բռնություն, որովհետեւ բռնություն որ անեք, պատասխանատվությունից կազատվեք, իսկ եթե կոչ եք անում, կենթարկվեք պատասխանատվության, ինչ հաստատում։ Այսինքն իրավապահները հիմա փաստացի իրանք են բռնության խրախուսողները, իրանց վարքագծով, իրան, որովհետեւ բռնություն գործադրած մարդկան չեն ձերբակալում, պատասխանատվության չեն կանչում, իսկ բռնության կոչ անողին ենթարկում են, այսինքն քաղաքացիները պիտի հետևություններ անեն դրանից, շատ վատ բան է ստացվում։ Այո, քաղաքացիները մենակ կոչերով են սահմանափակում, ասում արա գործ արեք։
անցեն գործողությունների։ Հիմա կարող է ձեր ասածը որպես բռնության կոչ դիտարկվել, ինչ եք ասում։ Ես հիմա օրինակ բերեցի, ասում եմ բռնության կոչի անվանտակ մարդը ձերբակալվել է, բռնություն գործադրած մարդը չի ձերբակալվել։ Հիմա դրանից ի՞նչ հետևություն պիտի անենք։ Ես ոչ թե կոչ եմ անում, այլ հետևություն եմ անում։ Եթե հետևություն անելու համար էլ է պատասխանատվություն հասնում, ասում եմ, ուրեմն այսօր կբռնեն, հա։ Պարոն Խաչատրյան, Նիկոլ Փաշինյանը երեք չքմեղանում էր, թե տպավորություն է ստեղծվում, որ բոլոր նման ձերբակալությունների պատվիրատուն ինքն է, երեք հա կառավարության նիստի ժամանակ կարծեմ չքմեղանում էր, թե այնպես է կանում, հա, դատավճիռներ չկան եւ այդպիսով տպավորություն է ստեղծվում, որ այդ գործերի պատվիրատուն վերևից է, պատվերները վերևից են իջնում։ Այսինքն ինքը չհասկացա, ինքը անհանգստանում է, որ ինքը պատվիրատու էլ մենք իմացել ենք դրա մասին։ Ինքը ասում է այնպես է տպավորությունը, ինքը իրականում չի պատվիրը։ Իսկ մարդկանց ապացուցեք, որ ես չեմ պատվիրը։ Հա, իսկ ասենք օրինակ Սյունիքի մարզում, երբ որ ագարակում ու մեղրում իրան ջերմ ողջունների արժանացրեցին, ու նույն օրը երեկոյան մարզպետարանում ինքը խորհրդակցություն հրավիրեց, խորհրդակցությունը հրավիրեց Երևանից ԱԱՍ տնօրենին ու ոստիկանության պետին, մարզային քննչական վարչության պետը, մարզի դատախազը մասնակցեցին այդ խորհրդակցությանը ու մի գիշերամեջ 25 հոգուց ավել մարդ ձերբակալվեց, որևէ մեկը դատարանով մեղադրանք չհիմնավորվեց։ Ինքը այդ հանցանքի պատվիրատու էր, թե պատվիրատու չէր։ Կարանք մենք մտածենք, թե չէ։ Երբ որ ինքը կնոջ հետ եւ մի քանի քպեականների ստեղից էին կարծեմ գնացին, հետո Շենգավիթ համայնքում մեկը պատուհանից իր հասեն ինչ որ մի բան ասաց, ինքը տեսախցիկներին լսելի ձայնով ասաց՝ հանգիստ, հանգիստ, քո հետևից կգան։ Ու մամուլում հաջորդ օրը լուրեր հրապարակվեցին, որ այդ երիտասարդը բռնությանա ենթարկվել, որևէ քրեական գործ չի հարուցվել, որևէ մեկը դրա համար։ Հիմա կարանք մտածեք, որ ինքը հանցագործության պատվիրատու եղել է, թե չի եղել։ Այն որ ասենք իր խմբակցության падգամավորներն ասում են, եթե ընդի մադիրներն իրանց խելոք պահեն, մենք չենք ծեծի։ Ասենք մենք ենք որոշում ում երբ պիտի ծեծենք եւ արդա հանցագործություն պատվիրելու հետ կապ ունի թե կապ չունի։ Իսկ թեմա ինքը երևի դենք շուտ է մոռանում, չէ՞, ինքը ինչ ասում, որտեղ ինչ շատ հիմա մենք ստե ենք կանգնենք հենա խոսում ա, ժամ 12-ից սկսել ա, հենա խոսում ա, ասենք մի երկու օր լի կխոսա, դեմնա շաբաթ կիրակի ա, ու այդքան շատ որ խոսում ա, հետո կարող նայ մոռանում ա, էլի ինքը ինչ ա եղել, ինչ չի։ Հիմա ինքը ուրիշ հարցի որ չպատասխանի, մենակ 18 թվիրա ելույթները կարդա, դրանց հարցերին պատասխանի, բավական է այսօրվա համար, բայց խոսում ա։ Այո, ինքը մեր երկրում ազատության մեջ գտնվող ամենամեծ հանցագործն է եւ նաեւ հանցագործությունների պատվիրատու։ Ես վստահ եմ, օրինակ իմ նկատմամբ բռնության պատվիրատուն ինքն է։